Երևանի խաչմերուկներում տեղադրված տեսախցիկները այսուհետ կօգտագործվեն ոչ միայն խախտումների արձանագրման, այլև խցանումների նվազեցման համար։ Ոստիկանությունը առցանց հետևելու է խաչմերուկներում երթևեկության ծանրաբեռնվածությանը և անհրաժեշտության դեպքում կարող է փոխել լուսացույցի ռեժիմը խնդիրը վերացնելու համար։ Ոստիկանության աշխատակիցներ կան, որոնք այն վատ ժամերին, որտեղ ցամները շատ բազմաթիվ են, այդ ժամերին այնպիսի գործողություններ են իրականացնում, որի արդյունքում սեփական կամահայտությամբ են արդեն կարգավորում խաչմերուկները ցամները որպեսզի վերացնեն։ Այս մեթոդը արդեն կիրառվում է Մամիկոնյաց ազատության, ազատության Նիկողայոս Ադոնց, ազատության Թբիլիսյան փողոցների խաչմերուկներում, սակայն փաստաբան Դավիթ Ասատրյանը մտավախություն ունի համակարգի անվտանգության առումով։ Եթե մենք գնում ենք տեղեկատվական տեխնոլոգիաներով, ապա Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաև ամբողջ աշխարհում, լուրջ խնդիր է կիբերհանցագործությունը։ Մենք ունենք համապատասխան կոնվենցիաներ դրա վերաբերյալ եւ այլն, եւ այդ նոր ոլորտը, որ Հայաստանում նոր է սկսվում, շատ վտանգավոր է, քանի որ տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով այլ անձինք հնարավորություն են ունենում միջամտել տեղեկատվական տեխնոլոգիաներին։ Փաստաբանը նշում է, որ համակարգը խոցելի եւ անհրաժեշտ միջոցներ ձեռք չառնելու դեպքում այն մեծ դժբախտությունների կարող է հանգեցնել։ Գնենք Լոս Անջելեսում, այս դեպքեր հաճախակի եղել են ժամանակին, որի արդյունքում չարագործները մտնում էին ցանցի միջոցով փակում էին փողոցներ։ Փակում էին փողոցներ կամ ճանապարհներ կամ այնպես էին փոփոխում, որ տեղի ունենում վթարներ։ Միացնում են բոլոր կանաչ լույսերը եւ մեքենաները վթարվում էին։ Նշենք, որ մինչ այս պիկ ժամերի երթևեկությունը կարգավորում էին ճանապարհային ոստիկանության կարգախմբերը։